Հրազդան քաղաքի Դոմիկներ կոչվող թաղամասում բնակվող Մստոյանների ընտանիքի անդամների հիշողությունից երբեք չի մոռացվի այդ չարաբաստիկ օրը։ 50-ամյա Զինա Մստոյանը որոշել է, որ այսուհետ 14-ամյա Սերյան Մստոյանի ծննդյան օրը նշի ոչ թե դեկտեմբեր ամսին, այլ հուլիսի 28-ին։ Այդ օրը վերջապես Սերյանը դուրս գրվեցի վատնանոցից, որտեղ անցկացրել էր 1 ամսից ավելի։ Մեզ հաջողվեց խոսել Սերյան Մստոյանի հետ, ում կյանքի համար 1 ամիս շարունակ պայքարում էին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի ողջ բուժանձնակազմը։ Երեխեն տնից դուրս է եկել կես ժամ հետո այդ դեպքը պատահել է։ Ես ինձի արդեն ստեղ Հրազդանի հիվանդանոցից են զանգել, որ ծայրահեղ է երեխեն, հասեք, անօգնական է։ Մենք ստեղից միջև հասել ենք, սկորին տարել է Սուրբ Մայր Աստվածածին հիվանդանոցը։ Բժիշկ Դալաքյանը իրան մեջ մի գրամ արուն էլ չի եղել, ինքը 4 լիտր կես արուն էլ կորցրել է։ Ինքը երևի իմացավ, որ մենք անապով ընտանիք ենք, թե ոնց, սկզբից հարցրեցին։ 99%-ը մահացած է եղել ինքը։ Գլուխը փակած, վիզը կապած, արդեն ստիս որ տանում։ Վիզը կապած է տենց, որ ասում սաղտեղ կազվել են սուտի։ Սաղտեղ չկաս, իրան անշնչացած, որ ձեն, որ ձեն իրան, որ շպա։ Մենակ մի մոմենտ, որ նստած մենք դուս է, մեզի հանին դուս ընդից Սերյան մոտից, որ պարգաստեն տանեն ստից Երևան։ Մենակ ձեն էր գալի, իրա ձենը ուժեղ։ Հնս մի տեսակի ձեն իրան, էտ եմ լես, մի տեսակի… Հառում էր, խառում։ Խառում հնս բարձր։ Ինչ ես հիշում, գնացի, քանի հոգի էիք, ինչի համար բարձացաք։ Ես ու ախպերս էինք, գնացինք հելանկտե, քարերը ոտերիս տակից, մի քարվ ընգավ, ռացի բանարին մեկ էր եսր ընգավ։ Բան չես հիշում։ Չէ, երիկամ տեղում պոկվելա, փորի մեջ անգե, պացեխը ճնջխվելա, գլուխը։ Մի քանի տեղ վնասվելա, իրանք վիրահատել են 3 տեղ երեխու գլոխը։ Սերյանը 1 ամսվա ընթացքում 6 բարդ վիրահատություն է տարել։ Ամեն վիրահատության ժամանակ ասել են, մենք մեր վիրահատությունն անում ենք։ Ես վիրահատությունն ենք անում, գլոխն ենք անում, կամ ասենք ներքինը վռազ են արել, փացեղ պոչկան հեռացրել են։ Ազգային խնդրություն էլ չեն դրել իրանք, ոչ մի հատ, ոչ ասել են, որ մենք ուրիշ ազգ ենք, որ չի կարելի անել, չէ։ Իրանք ամեն ինչ, միջև վերջի տոչկեն իրան կարել են։ Եղբայրը պատմում է, ո՞ այդ պահին ինչ արեց, ով եկավ, ոնց են զանգել։ Չէ, իրանք, եղբայրն ասում է ինքը, որ ընկել է, երեխեն վազելով իջել է ներքև, գլուխ դրել է չոքին, ասել է սեկո կփրկեմ քեզի, ու այդ րոպեին վազում անդեղ մեկի տուն, խնդրում է, իրանց հեռախոսով զանգում են սկորի, սկորին 5 րոպեից տեղը հասնում։ Երիկամ պոկվել էր, ընկել էր փորի մեջ։ Փացեղը, որ սենց բժիշկը, որ վիրահատեց իրան, բերեց մեզի, որ ցույց տվեց, որ ինչ վիճակ է երեխու վիճակը, այդ ժամանակ մենք ճիշտ երկրի վրա հույսներս կդրեցինք, բայց Աստուծո չկտրեցին ոչ էլ բժիշկը։ Բժիշկն ասեց, ես հիմա արեցի, նացածը մնաց, չեմ մնում։ Աստված էր, որ փրկեց, խղճած ինչ օրերով եմ պահել, դաժան 7 երեխա եմ պահել, փարքասու այսօր։ Փասան 7 երեխան է դուք ունեք։ Սալդատ ունեմ հիմա բանակում։ Մստոյանների ընտանիքը բնակվում է Խալխուլ փայտե տնակում։ Զինայի ամուսնինը զբաղվում է անասնապահությամբ։ 14-ամյա Սերյանն էլ դպրոց չի գնում, 9-րդ դասարանից դուրս է եկել, որպեսի հոր օգնի։ Սերյանի մեծ եղբայրը, Նվեր Մստոյանը, փոքրիկ երեխայի նման խնամում է Սերյանին։ Նա էլ նույնպես բառեր չէր գտնում նկարագրելու այն, ինչ տեսել էր դեպքի օրը։ Միայն ասում էր, Սերյանի խրոցը դեռ ականջներումս է։ Սահմանադրական փոփոխությունների հետ մարդիկ առանձնապես հույս չեն կապում։ Կարծես չկա վստահություն այդ փոփոխություններ իրականացնող իշխանությունների նկատմամբ։ Հասկանալու համար, թե Հայաստանի շարքային քաղաքացիները ինչպես են վերաբերվում այդ փոփոխություններին, հարցումներ կատարեցին Հրազդան քաղաքում։
Հարցվածներից շատերն անգամ չգիտեին սահմանադրական փոփոխությունների մասին։ Ոմանք էլ փոփոխությունների կարիք են զգում ոչ թե սահմանադրության, այլ երկրում ստեղծված իրավիճակի։ Ես կամ մարդ տեսնում ես նստած։ Դուրակ են խաղում։ Եվ այդ մեզ աշխատանք ես պահանջում։ Ոչ մի տեղ ցախ սատկած մեռած վիճակը, ինչ սահմանադրության մասին է խոսքը։ Ինչ կարգ ու կանոնի մասին է խոսքը։ Ամբողջ օր ես մարդիկ ինչով զբաղվեն։ Ոնե եւ ես կասեի, ուրիշ բան չկա, մարդ չի աշխատանք առաջերտի, ոչ մի բան էլ չփոխվել։ Ինչը։ Ինչ փոխումա մեկ եք դուժում։ Մեկ եք դուժում։ Այլ փոփոխություններ եք։ Փոփոխություն այնինչ որ ժողովրդին աշխատանք կան, ժողովուրդը աշխատեն, որ կարան ապրեն։ Բլուկ բարձրացնողը դուրս է գալի գնում Ռուսաստան, այլ երկրները, ինչի՞ ստեղ աշխատանք չեն տալի, մարդիկ աշխատեն։ 4 հատ ընտանիք ունեմ դուրս, ինչի՞ պիտի դուրս լինեմ։ Որ աշխատանք լինի, ստեղ աշխատեին։ Ուրեմն այսօրվա պահով գինը տարիներով առանց ամուսինա օրերն ասկացնում, երեխեն առանց հայր։ Հայր։ Եվ ի՞նչ կյանք են ապրում։ Ինչ։ Համանադրությունը փոփոխում տեղյակ չէ։ Ինչ է փոփոխում։ Չգիտեք ինչ է փոփոխում։ Է ուրեմն եթե ոչ աշխատում եմ, ոչ աշխատանք կա, որ աշխատեմ իմանամ։ Գիտեք գործող համանադրությունը։ Դե գործողը ինչ որ չափով գիտենք, բայց նորը հլա չէ իմանանք ինչ-ինչոց է։ Տեղյակ եք ինչ փոփոխություններ ա լինի։ Ոչ մի փոփոխություն էլ չկա։ Ոչ մի փոփոխություն։ Տեղյակ եք ինչ փոփոխություններ ա լինելու։ Կարևորը այնա, որ ասենք քաղաքական այդ հարթակը կազմավորվի, ավելի ճիշտ կազմավորվի, քան առաջ էր, քան միջև հիմա է եղել։ Այն մնացած փոփոխությունները ժամանակի ընթացքում արդեն ցույց կտան իրենց, միջև փոփոխությունները չլինեն, ժողովուրդը չսովորի սահմանադրության կետերին, կամ ասենք միջև չկիրառվեն այդ օրենքները, սենց ավելի ճիշտ կլինի, էլի ձևակերպումը։ Չեն կարող ասել, թե փոփոխությունը ինչ կտա մեզ։ Իհարկե պիտի անպայման կիրառվի, կյանքում կիրառվի, որպեսզի ստանանք ինչ-որ բան, ինչ-որ արդյունք։ Այնտեղ պրոֆեսիոնալ մարդիկ են աշխատել, վենետիկի հանձնաժողովն է եզրակացություն տվել, մեկի փոխարեն երկու եզրակացություն, փոփոխել են ահագին բաներ, կամ որ դեմեն, կամ որ ձեռն պահեն, անտարբերեն։ Իսկ դուք որպես ես շատ կուզենայի, որպեսի սահմանադրությունը լիներ այնպիսին, ինչպիսին որ կուզենար ժողովուրդը, իսկ ժողովուրդը վատ բան չէր ցանկանա։ Ամերիկացի կոնգրեսականները 3 կետից բաղկացած ծրագիր են առաջ քաշում, որը նրանց համոզմամբ հնարավորություն կտա կանխել հայ-ադրբեջանական պատերազմի հնարավոր վերսկսումը։ Կալիֆոռնիայից ընտրված հանրապետական Էդ Ռոյսը և ներկայացուցիչների տանը Նյու-Յորքը ներկայացնող դեմոկրատ Էլիոտ Ինգլը նամակով դիմել են ԵԱԿ-ի Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորլիքին, ներկայացնելով իրենց հեղինակած ծրագրի մանրամասները։ Ամերիկացի կոնգրեսականներն առաջին հերթին առաջարկում են հակամարտության կողմերին շփման գծից հետ քաշել բոլոր դիպուկահարներին։ Բացի այդ, Ռոյսն ու Ինգլը կոչ են անում ավելացնել շփման գծում իրադրությանը հետևող ԵԱԿ դիտորդների քանակը, ինչպես նաև նույն կազմակերպության հովանու ներքո ճակատային գծում հատուկ տեխնիկական միջոցներ տեղադրել, որոնք կտեսագրեն և կձայնագրեն տեղի ունեցող ողջ տեղաշարժը։ Այդ համակարգի ներդրումը հնարավորություն կտա ֆիքսել շփման գծի երկայնքով իրականացված բոլոր հարցակումների աղբյուրները, նշում են կոնգրեսականները։ Նրանք արդեն իսկ Կապիտոլիումում ստորագրահավաք են նախաձեռնել, կոչանելով գործընկերներին ևս միանալ Ջեյմս Ֆորլիքին ուղված այս նամակին։ Բացի այդ, ամերիկացի կոնգրեսականները կոչ են անում ԵԱԿ-ին, Միացյալ Նահանգների պետքարտուղարությանն ու անձամբ համանախագահ Ֆորլիքին զերծ մնալ հայ-ադրբեջանական հակամարտության ընթացքում կողմերի միջև արհեստականորեն հավասարության նշան դնելու լայնորեն տարածված պրակտիկայից։ Կոչ են անում ձեզ հրապարակավ դատապարտել շփման գծի երկայնքով արձանագրված բռնության ցանկացած դեպք։ Բացի այդ, ԵԱԿ-ի և Միացյալ Նահանգների վաղեմի գործելավոճը կողմերին բռնությունից զարց մնալուն ուղված ընդհանուր կոչերը այդպես էլ չնպաստեցին լարվածության թուլացմանը։ Ավելին, արհեստական այդ անաչառությունն էլ ավելի թեժացրեց կրքերը։ Առանց պատասխանատվության խաղաղություն չի լինում, հայտարարում են ամերիկացի կոնգրեսականները։ Ռոյսի և Ինգլի նամակին զուգահեռ Ֆորլիքին ուղերձով է դիմել նաև Կալիֆոռնիայից ընտրված ևս մեկ կոնգրեսական դեմոկրատ Ադամ Շիֆը, նրա նամակի տոնայնությունն անհամեմատ ավելի կոշտ է։ Ինձ մտահոգում է այն իրողությունը, որ ձեր հայտարարությունը
պետություններում հայերի եւ ադրբեջանցիների պահվածքում հավասարության կեղծ նշան դնելու միտում կա։ Դա առավել ցայտուն կերպով նկատելի դարձավ սեպտեմբերի 4-ի ձեր Թվիտերյան գրառման մեջ, որում դուք զետեղել էիք Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ արձակված, բայց չպայթացականի լուսանկարը, չնշելով սակայն, որ այն կիրառվել է ադրբեջանական կողմից, հայտարարում է Շիֆը։ Կասեք, պետությունը ինչ պետք է անի, որպեսզի կարողանա փոխհատուցել սահմանամերձ համայնքների վնասները, եւ այդ ուղղությամբ արդեն իսկ ինչ քայլեր են ձեռնարկվում, բացի դրանից օրինակ բժշկական կենտրոնը կարծես թե համալրման կարիք ունի, բնակիչները դժ գոյություն հայտնեցին բժիշկների պակասի հետ կապված։ Նախ եւ առաջ ասեմ, որ դեռ անցած տարվանից, ուրեմն սահմանամերձ բոլոր համայնքներում, եթե նման տիպի պատերազմական գործողությունների ընթացքում ունենում ենք վնասներ, հա, նման դեպքերում անմիջապես մարդպետարանի եւ համայնքի ուրեմն ղեկավարության կողմից համապատասխան մասնագետների, ուրեմն փորձագետների ներկայությամբ ներգրավման կատարում էր փորձագիտական աշխատանքներ։ Եվ հիմա կատարվել է բավականին եւ սեպտեմբերի 1-ից 5-ի ընթացքում կրակոցների հետևանքով ընդդակոցությունների վերացման նպատակով ունենք խումբ բոլոր համայնքներում փորձագետների մասնակցությամբ, անմիջապես ուրեմն ուսումնասիրություն է կատարում, վնասների չափը որոշվում եւ ներկայացվում կառավարություն, կառավարության ուրեմն պահոստային ֆոնդից հատկացվում է վնասների փոխհատուցման համար։ Այսինքն կարճ ժամանակահատված կտևի, թե կձգձգվի, որովհետև բավականին ժամանակ էր մշակույթի կենտրոնի համար ֆինանսավորում չկար, որպեսզի այն վերանորոգվեր, հիմա հազիվ գտել են ու այսպիսի վիճակ։ Ընդամենը 3 ա եղել սա, բարերարների կողմից ա վերանորոգումը կատարվել, իսկ 3-ը դեպքից հետո տեսնում եք, որ արդեն արձանագրվել է փաստը, փորձագետների կողմից գնահատվի գումարային չափը եւ կներկայացնենք 5-7 օրը կառավարության նիստին։ Այլ համայնքներ որքանով են տուժել։ Նույն ունենք ուրեմն Պարավակար համայնքում, Վազաշենում, Այգեհովիտում, ուրեմն Ազատամուտում, Դովեղ համայնքում, Բաղանիս համայնքում, բոլորը նման տիպի վնասներ են, որը որ չկրկնե, կատարում է փորձագիտական ուսումնասիրություն վնասները փոխհատուցելու համար։ Սահմանամերձ համայնքի բնակիչները հիմա բերքահավաքի եւ իրենց մթերքները իրացնելու խնդրի առջև են նաեւ կանգնած։ Այս ուղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվում, որովհետեւ այս պահին կոնկրետ խաղողի մթերման խնդիր է առկա։ Ու խաղահավաք կատարում է, միայն այս պահին խնդիր ունենք Այգեհովիտ համայնքում, որտեղ ունենք մոտ 25 հեկտար աղողի, հախաղողի այգիներ, որը որ կրակոցների տակ է, այս պահին զգուշորեն ենք վերաբերվում այդ փաստին, որպիսի ավելորդ խնդիրների առաջ չկանգնենք։ Չենք կարավորույց է մեկս կանխատեսենք, դա հաճախակի է լինում նման տիպի ուրեմն պատերազմական գործողություններ, որը որ ոչ մեկը չի կարա ակնկալի ինչ-որ անմիջական խաղաղություն կամ ինչ-որ երաշխիքներ չկրակելու կամ կրակելու, այնպես որ կանխատեսումներ ես չեմ ուզում անել։ Դանդարման բացեցիք արդեն իսկ վնասների փոխհատուցման մասով, տեղում հանձնաժողով է ձևավորվում, հա, որոշում։ Ոթ համայնքի ղեկավարը ավականու ներկայությամբ մարզպետարանի համապատասխան ուրեմն ծառայությունների կողմից։ Նախնական կա ինչքան է վնաս։ Փորձ նախնական նման տիպի հաշվարկներ նախնական չի լինում, ավարտական տեսքի է բերվում եւ դրանից հետո փորձագետների կողմից գնահատվում է։ Երեք ժամը 17:00-ից սկսած հակառակորդը սկսել է գնդակոծել նաև Տավուշի մարզի սահմանամերձ Բերթավան համայնքը։ Համայնքում 2 զոհ կա, 2 վիրավոր։ Բարեբախտաբար վիրավորների վիճակը կայուն է։ Հակառակորդը կրակել է մտեղի մշակույթի տան եւ մանկապարտեզի, ինչպես նաեւ երաշտական դպրոցի ուղությամբ եւ նաեւ բնակելի տների։ Կրակոցները, ճիշտ ասած, 3 չէ առաջ ունել երեկոյան շատ ինտենսիվ եղել է տարբեր տրամաչափի զենքերից, մոտավորապես 17:30-ից սկսվել է, դա 3 չէ առաջ ունելու մասին է խոսքը, մինչև գիշերվա 1-ը, այդ ժամանակ բնակավայրի վրա ականանետից մի արկ էր բնակարան վնասել, տանիքի ներքեփել։ 3 կեսորից հետո
շատ անսպասելի սկսվեց միանգամից մեծ դրամաչափի արդեն բնակավայրի վրա, այլ դիրքերի վրա կրակոցները չհնչեցին, միանգամից ուղղակի բնակավայրի վրա։ Նույն բազմաթիվ ուղություններով մի քանի հատ չի եղել, բավականին շատ էին, այս բանին հստակ թիվներ չենք կարող ասել։ Եվ սեփական բնակարանների մի քանիսին հենց այդ զոհերն էլ, որ ունեցել ենք, երկուսն էլ տարբեր թաղամասերում հենց իրենց բնակարանների նախապել, ու էլի հիմա դեռ տարբեր տեղերի ճշտում է, որ ես հատվածում էլ կա, նորից նայում ենք, փորձում ենք ճշտել վնասի չափերը ինչ կանա։ Հիմնականում բավականին լուրջ դրամաչափի զենքերով են խփել, դեռ 92-3 թվականից հետո այսպիսի բան չէր եղել, եղել են դեպքեր փոքր դրամաչափի զինատեսակներից, բայց այս դրամաչափի չէր եղել, շատ մեծ դրամաչափի զենքեր էին, թե ինչ զենքեր ես բան չենք կարող ասել, բայց բավականին մեծ էր դրամաչափը։ Վիրավորները պարկաս ու ծանր չի վիճակը, կյանքին վտանգ չի սպառնում, մեկը հենց երեկոյան նոյեմբերյան բժշկական կենտրոնում բուժօգնություն է ստացել, տուն գնացել, մյուսը դեռ հիմա բժշկական կենտրոնում է, բայց ոտքի հատվածում, սրունքի հատվածում է վիրավոր, բեկորային վիրավորանք ստացել, պարկասու կյանքին վտանգ չի սպառնում։ Իհարկե մեր պաշտպանության բանակը համապատասխան միջոցառումներ ձեռնարկեց, եւ դրանից հետո երեկոյան կողմ դադարեց կրակոցները, գիշերը հանգիստ է եղել, կրակոցներ չեն եղել, մինչև հիմա հանգիստ է։ Ովքեր հնարավոր է եղել, երեխաներին հանել են գյուղից, բայց էլ նորից հետ եկել, մի մասը չի էլ հանել, ուղղակի պատրաստ են եղել, եթե անհրաժեշտություն լինի, մենք էլ ինչով կարող ենք, պետք է աջակցենք։ Իշխող հանրապետական խմբակցության ղեկավարը Հայաստանում ԱՄՆ դեսպանի կոռուպցիայի մասին հայտարարություններին լուրջ չի վերաբերում, ընդելով, որ դրանք միացյալ նահանգների պաշտոնական դիրքորոշումը չեն։ That some corruption or fraud is happening, they can call. Հիշեցնենք, Հայաստանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Միլսը ազատությանը տված հարցազրույցում ասել էր, որ մեջբերում եմ կոռուպցիան խոչընդոտում է տնտեսական աճը, վտանգում է մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարությունը եւ անգամ այն երկրի ազգային անվտանգությունը, որտեղ կոռուպցիա կա, քանի որ արտաքին ուժերը կարող են վերահսկել ձեր երկրի զարգացումը, մեջբերման ավարտը։ Այսօր ազատության հետ զրույցում Վահրամ Բաղդասարյանը հորդորեց ԱՄՆ դեսպանին Հայաստանի ներքին գործերին չմիջամտել։ Ներքաղաքական գործերով մեր ներքին խնդիրներով ցանկալի որ զբաղվի Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ընդհանրապես մեծ հարգանք ունենալով Ամերիկայի բոլոր դեսպանների նկատմամբ, որոնք եկել են շատ կարճ ժամանակում նման գնահատականներ, ինձ թվում է այդքան էլ ճիշտ չէ, եւ դրան պատասխանել պաշտոնական ես ճիշտ չեմ համարում, որ պաշտոնական ենք պատասխանտային դրան։ Այսինքն դա մենք չենք համարում Ամերիկայի իշխանությունների կարծիքը, կարծես դեսպանը իր հետևություններն է արել։ Դեսպանը միշտ ներկայացնում է երկիրը, բայց ոչ բոլոր հայտարարությունները դրանք պաշտոնական հայտարարություններ։ Գնահատականները եւ կապելով, որ կարող է հետագայում անվտանգության խնդիր դառնալ, դա շատ սուր գնահատական է եւ չի ցանկանա, որ նման գնահատականներին պատասխան տալ, որովհետեւ ավելի շատ մենք ենք մեր անվտանգությունով անհանգստացած գալալ երկրի դիվանագիտական աշխատողները կամ ընդհանրապես այլ երկրի իշխանությունները։ Իսկ եթե Ռուսաստանի դեսպանը նման հայտարարություն աներ, նույն պատասխանը կլներ Ռուսաստանի դեսպանը։ Լուրջ, բնականաբար անլուրջ, ինչ իմաստով, եթե իմ երկրի բավականին լուրջ գնահատականներ են տալի եւ որը կարող է անհանգստություն առաջացնել նաեւ ներքաղաքական կյանքում, դրանք հարկավոր են հիմնավորումներ եւ պաշտոնական հայտարարություն, երբ որ կլինի որևէ երկրի պաշտոնական հայտարարությունը, մենք պաշտոնական պատասխան կտանք։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը միջդեռ ամոթալի է որակում իշխող կուսակցության ներկայացուցչի այս հայտարարությունները, ընդգծելով, որ Հայաստանը չպետք է գնա Ադրբեջանի ճանապարով։ Մեկ տարի առաջ մենք բոլորս Հայաստանում, այդում եւ իշխող կուսակցություն, բավականին զվարճանում էինք Ադրբեջանի վրա, որովհետեւ այնտեղ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի ղեկավար Ռամիլ Մեհդիևը, նրա ենթականները, այսպես միմյանց հերթ չտալով, փրփուրաբերաններին պախարակում էին, անարգանքություն էին գաղում Միացյալ Նահանգների դեսպանի, նախկին դեսպանի հայտարարությունները, եւ ճիշտ ասած մտովս չէր անցնի, որ այսպիսի զվարճանք կպատճառեն Հայաստանի պաշտոնյաները։
Ստեփան Սաֆարյանն ընդգծում է, անթույլատրելի է Հայաստանը տանել մեկուսացման ճանապարհով եւ լարել հարաբերությունները արևմտյան դաշնակիցների հետ։ Առանց այն էլ Եվրասիական տնտեսական միությանը անդամակցելուց հետո մեր իշխանությունը բլոկադայի մեջ է հայտնվել, եւ նմանօրինակ հայտարարությունները կարող են չափազանց թանկ արժենալ Հայաստանի համար։ Ես կարծում եմ, Սերժ Սարգսյանը պարտավոր է ուղղակի գոնե ներքին կարգով լուրջ նկատողություն հայտարարել խորհրդարանական խմբակցության ղեկավարին, զերծպահել սեփական կուսակցականներին նմանատիպ ադրբեջանական գնահատականներ տալուց։ Այնինչ խոսակցության ներկայացուցիչը իրեն թույլ կտար Ռուսաստանի դեսպանի հասցեին նման հայտարարություն։ Ոչ, փորձը ցույց է տվել, որ երբ Ռուսաստանի դեսպանը իսկապես խառնվել է Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքին կամ փորձել է ցուցումներ տալ, թե ովքեր պիտի լինեն Հայաստանի իշխանությունների թիրախները ժողովրդավարական հասարակության կամ քաղաքացիական հասարակության սուբյեկտների առումով, նրանցից որևէ մեկը որևէ ծպտուն անգամ չի հանել։ Ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը նույնպես համաձայն չէ հանրապետական խմբակցության ղեկավարի գնահատականների հետ։ Նախ նրա փոխանցումը ցանկացած երկրի դեսպան ներկայացնում է իր երկրի դիրքորոշումը, եւ հետո ԱՄՆ դեսպանը, երբ խոսում է կոռուպցիայի մասին, որևէ կերպ չի միջամտում Հայաստանի ներքին գործերին, նա ընդամենը նշում է, որ այդ խնդիրը գոյություն ունի եւ պատրաստ են աջակցել կոռուպցիայի դեմ պայքարին։ Իսկ այն, որ Հայաստանում կոռուպցիան մեծ տարածում ունի, պատգամավորի փոխանցումը ամենաբարձր մակարդակով նշում են նաեւ Հայաստանի իշխանությունները։ Դրա դեմ պայքարելու համար կառավարությունն անգամ հատուկ խորհուրդ է ստեղծել։ Միջամտություն դուք չեք տեսնում։ Ոչ, չեմ տեսնում դրա մեջ միջամտություն, հակառակ է տեսնում այն պատրաստականության խնդիրը, որտեղ մարդը ասում է, որ իր երկիրը գիտակցելով, որ նույն Հայաստանում կա գիտակցություն, որ կոռուպցիան խնդրեմ է, կոռուպցիայի դեմ պայքարի համար ստեղծում են հանձնաժողովներ։ Սերժ Սարգսյանը ասում է, ձուկը գլխից է պետք բռնել, եւ այս բոլոր բաների մեջ, եթե կարող ենք օգնել, ինչու՞ չօգնել։ Անդրադառնալով Վահրամ Բաղդասարյանի այն դիտարկմանը, թե անընդունելի է դեսպանի այն հայտարարությունը, որ կոռուպցիան ազգային անվտանգության խնդիր կարող է դառնալ, Թևան Պողոսյանը հակադարձում է։ Հենց ամենաառաջին օրինակը առանց հեռու գնալու, Վահրամ Մարտիրոսյանը լքում է երկիրը ունենալով ստորագրություն չլքելու համար։ Եթե մեր ինստիտուտները նորմալ աշխատեին, բնականաբար այդպիսի բան չլինի։ Բանակում խաղաղ պայմաններում մահացած զինվորների ծնողներն այսօր կրկին հավաքվել էին նախագահական նստավայրի առջև Գերագույն գլխավոր հրամանը տարին հիշեցնելու 3 տարի առաջ հենց նրա տված խոստումը մահվան գործերին ընթացք տալու եւ մեղավորներին պատժելու համար։ Իմ երեխու մահվան պատճառը ո՞րն է։ 8 տարի է, ես չգիտեմ, բայց ես ունեմ գերեզման, չունեմ իմ երեխու մահվան պատճառը։ Ի տարբերություն նախորդ Բողոքի ակցիաների, այսօր ոստիկանները չխոչընդոտեցին եւ որդեգորույս մայրերն անարգել հասան նախագահականի գլխավոր մուտքի մոտ։ Միայն հավաքի վերջում ոստիկանները նրանց հորդորեցին չփակել մուտքը։ Ասեմ, ես ձեզ խնդրում եմ, քերեք բարձրանանք վերև։ Հիմա այստեղ կանգնած խոսում են։ Ասեմ, որ ձեզ խնդրում եմ, ես բարձրանանք վերև։ Որդեգորույս ծնողները նախագահից պահանջում են նաև ցուցում տալ խորհրդարանին ժամանակավոր հանձնաժողով ձևավորելու եւ 5 զինվորների քրեական գործերը հանրային քննարկման դնելու։ Ազգային ժողովը երկու շաբաթ առաջ լսել էր այս մասին ընդդիմադիր պատգամավոր Զարուհի Փոստանջանի առաջարկը, սակայն հետաձգել որոշումը որոշ խմբագրական շտկումների համար։ Սպասում ենք, տեսնենք ինչ կլինի, իրանք կընդունեն այս նախագիծը թե ոչ։ Բայց մինչև պատասխան չկա, մենք չենք կարող ուղղակի ձեռքերներս ծալենք ու նստենք, քանի որ տարիներ շարունակ մենք այս խաբեությունը տեսել ենք։ Նախորդ մեզ, երբ ընդունեց, ասաց, որ գիտեք, որ հանձնաժողով ստեղծվի, այս գործը կգնա փակուղի։ Հանձնաժողովը, որ ստեղծվի մարտի 1-ի հանձնաժողովի նման, կգնա փակուղի։ Ծնողները լավատեսության հիմք չունեն, տարիներ առաջ իրենց այս պահանջը խորհրդարանում չէր կատարվել, գործերի վերաբերյալ միայն տեղեկանք էր կազմվել։ Գրեցին, գրածը մնաց թղթի վրա ու մենք այսօր ստեղ ենք, ոչ մի բան։ Արդյունքում մենք հայտնվեցինք փողոցում, որովհետև իրանք շատ, ասենք, պատկան մարմինները, շատ լավ գիտեն, թե այս քրական գործերի թիկունքում ով է կանգնած։ Վերևից պետք է հրամանը տան, եթե եթե Խորհրդարանի պետաիրավական հարցերով հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանն ազատության հետ հարցազրույցում ասաց, թե առայժմ քննարկում են գործերը առանձին քննելու տարբերակը, չբացառելով, որ ի վերջո հնարավոր է նաև խորհրդարանական ժամանակավոր հանձնաժողով ստեղծեն։ Այդ իսկ պատճառով ազգային ժողովի նախագահան հանձնարարել է իր խորհրդականին իրավական հարցերով, իրավական գծով, որպեսզի
այդ 5 քրեական գործերի ընդհանուր առմամբ պատկերը պատկերացնենք, այնուհետև նոր փորձենք գործողություններ կատարել եւ ինչու՞ չէ նաեւ որոշումը կայացնենք։ Յուրաքանչյուր քրեական գործում տարբեր հանգամանքներ կան եւ այդ դեպքերը տեղի են ունեցել տարբեր հանգամանքներում, հետեւաբար մեկ ժամանակավոր հանձնաժողով ստեղծել եւ փորձել, չգիտեմ, այդ գործերի հետ կապված որոշակի գործողություններ, քայլեր կատարել, դա կլինի բավականին ցավալի եւ ոչ արդյունավետ նաեւ։ Սա իմ անձնական տեսակետն է, ես պետք է փորձենք օգնենք այս գործով որդեգորույց մայրերին, որպես իրենց գոնե մեկ հույս արդարացնենք, ապա ես պատրաստ եմ դա անելու։ Անդիմադիր պատգամավոր Զարուհի Փոստանջյանն էլ փոխանցեց, որ ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու առաջարկին կողմ են նաև Դաշնակցությունը եւ ՀԱԿ-ը։ Ըստ նրա, պատգամավորներն այժմ զբաղված են խմբագրական շտկումներով եւ ակնկալվում է, որ հոկտեմբերին կրկին այս հարցը քննարկման կդրվի խորհրդարանում։ Հայ ձեռնարկատերերը իրենց սոցիալական պարտավորությունը դիտարկում են որպես ավելորդ, բերային ինչ դա միայն լավ առիթ է զարգացնել ու սեփական բիզնեսը։ Այս կարծրատիպը կոտրելու համար Ֆրանսիայի հայկական առևտրային միությունը եւ գործատուների հանրապետական միությունը կազմակերպել են ձեռնարկությունների սոցիալական պարտավորության հայկական առաջին կոնֆերանսը։ Գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանի գնահատմամբ կորպորատիվ պատասխանատվությունը Հայաստանում չի զարգանում մի քանի պատճառով։ Առաջինը բիզնեսմենների գրագիտությունը, հասկանալով այդ խնդրի կարևորությունը, երկրորդը մեր բիզնես միջավայրում գործող տիրող իրավիճակը, կոռուպցիա, անհավասար մրցակցություն եւ այլն, որոնք որ բարոյական նորմերը, բարոյական կատեգորիաները կարևոր նմանատիպ առաքելությունների խանգարում են կամ բիզնեսմենները հազիվ իրենց գլուխը զբաղված է լինում այդ խնդիրների լուծմամբ, քան թե մտածելու ավելի բարձր արժեքների մասին։ Ոչ իշխանական երյակի ձախողումից հետո վաղը նախկին գործընկերներից երկուսը, Հայազգային կոնգրեսն ու ժառանգությունը կրկին միասնական հարթակ դուրս կգան։ Ոչի ճակատը սկսում է փողոցային պայքարը։ Հանրապետության երկրորդ քաղաքում կայանալիք առաջին հանրահավաքին Հայազգային կոնգրեսից կմասնակցեն խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը եւ Արամ Մանուկյանը։ Ժառանգությունում վերջնական որոշում դեռ չեն կայացրել, բայց չի բացառվում, որ Գյումրի ժամանի նաև կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանիսյանը կլինեն նաև արտախորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչներ։ Ոչի փողոցային պայքարի մեկնարկին ակտիվիստները երկար են պատրաստվել։ Դեմ հանդես եկող ուժերին միավորած չեք անցկացնի նախաձեռնությունից Արմեն Գրիգորյանի խոսքով 5000-ից ավելի թռուցիկներ են բաժանել։ 5000-ից քանի՞ն են կողմել, քանի՞ս է դեմ։ Նախ ասեմ, կողմ չի։ Ընդհանրապես կողմի բան, որ ինչ-որ մեկ ասի ես կողմ եմ այս անունից, տենց բան չենք լսել, որևէցը մեկից չենք լսել։ Արմեն Գրիգորյանի խոսքով հանրահավաքից հետո երթով կշարժվեն Գյումրու կենտրոնական փողոցներով, հյուսիսային մայրաքաղաքը պատահական չի ընտրվել։ Պայքարի մեկնարկին ակտիվիստները խոստանում են չկրկնել մյուս շարժումների սխալները։ Մեր խմբում միշտ փորձում ենք հետ գնալ նայել, հա, մնացած գործողություններում խմբերը ինչպես են աշխատել եւ որն է եղել իրանց բաստողումը, որ մենք այդ բաստողումը թույլ չտանք։ Այնպես չէ, որ իդեալական բոլոր որոշումն են, բայց դա հաշվի ենք առնում ու միշտ քննարկում ենք դա։ Սահմանադրական բարեփոխումները մերժող ուժերը վստահ են, որ նախագահականում տարբեր կուսակցությունների հետ Սերժ Սարգսյանի հանդիպումները քաղաքական կոնսենսուս չեն ստեղծել։ Վերջին հարցումները ըստ Գրիգորյանի ցույց են տալիս, որ բնակչության կեսից ավելին դեմ է առաջարկվող փոփոխություններին։ Փորձելու են հանրահավաքների միջոցով տապալել գործընթացը։ Եթե դա ստացվի, չեն բացառում, որ իշխանապահության պահանջ կդնեն։ Եթե ինքը հրաժարվեց համանդրական փոփոխություններից, ապա նոր պահանջներ են ձևավորվել։ Ես համոզված եմ, նման բան հնարավոր չի հրաժարվել, ու մարդիկ չասեն, մենք նոր պահանջներ ունենք ու նոր, ասենք, կարող են նոր ընտրություններ կամ նմանատիպ ինչ-որ բան։ Ես համոզված եմ, որ դրանով չի սահմանափակվելու նոր պահանջներ ձևավորվելու, ու նենց չի, որ ասենք դու կարող ես ասել այդ մարդկանց գնացեք տուն, հա։ Վաղվա հանրահավաքի ընթացքում ոչ ասող ուժերը կհայտարարեն նաև հաջորդ Երևանյան հանրահավաքի օրը։ Ցույցից հետո նստացույց անցկացնելու հնարավորությունը չեն բացառում։ Աշխատանքային գրքույկների գործածությունից դուրս գալու մասին օրենքն ուժի մեջ կմտնի հոկտեմբերի 22-ից, սակայն գրքույկները դեռ պետք է լրացվեն։ 2017 թվականին գրքույկների
ներկայացման պահանջ աշխատանքից ընդունվողների հանվում է, իսկ դրանից սկսած 2 տարի մինչև 2019 թվականի հունվարի 1-ը նախկինում վարվող աշխատանքային գրքույկներն են հանվում շրջանառությունից։ Հայաստանը հետխորհրդային տարածքի վերջին երկրներից է, որտեղ աշխատանքային գրքույկները դեռևս կիրառվում են։ Դրան զուգահեռ, սակայն աշխատողների մասին տվյալները ներմուծվում են էլեկտրոնային համակարգ։ Այն կարգավորումները, որոնք որևէ ձևով չեն օգտակար չեն գործատուի համար եւ աշխատողի համար եւ պետության համար, այդ կարգավորումները ուղղակի ավելորդ բեռ են։ Այս դեպքում հենց աշխատանքային գրքույկներ վարելուն է վերաբերում։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիկ Նաստիգրանյանը եւս հնացած է համարում աշխատանքային գրքույկներ վարելու պրակտիկան, չնայած որոշ ռիսկեր կան։ Վախ կա, անվստահություն, որ կարող է այդ համակարգը հանկարծ մեկ օր պարզվի, համակարգը չաշխատեց, համակարգը խզում տվեց, ապա ինչ կլինի այդ ամբողջական տեղեկատվությունը։ Տեղեկատվական համակարգերի ապահովության մասին ես չեմ կարող խոսել, բայց նման տեղեկատվական համակարգեր կան հատկապես զարգացած երկրներում եւ վարվում են այդ տեղեկատվական համակարգերը։ Հերիկ Նաստիգրանյանն աշխատողների իրավունքների խախտումների մեծաթիվ լինելը չի պայմանավորում աշխատանքային գրքույկի լինել չլինելու հետ։ Ոչ թե քաղաքացին պիտի գնա բերի տեղական կապացի, որ ինքը այսքան տարի աշխատել է Ա կամ Բ գործատուի մոտ եւ ունի այսքան տարվա ապահովագրական աշխատանքային ստաժ տարիներ, այլ պետական մարմինները տեղեկատվությունը փոխանակում են միմյանց միջև։ Իդեպ աշխատանքային գրքույկների գործածությունից հանելուց հետո գործատուները պարտավորված կլինեն դրանք ներկայացնել պետական լիազոր մարմնին։